կանաչ տանիքներով տուն, այսինքն դա տուն ա եղել, ոչ թե տներ, ես գիտեի դրանք տներ էին, ես տենց էի մտածում, որ դրանք տներ էին, բանը, կանաչ տանիքները, կանաչ կտուրները, որ դա ինչ-որ սենց թաղամաս ա եղել տների կամ ուղղակի ինչ-որ թաղամաս ա եղել, որը կոչվել է բանը, կանաչ տանիքներ, կանաչ կտուրներ։ Ու ուշադրություն դարձրեք, գրում է. «Նա պատահմամբ հայտնվում է կանաչ տանիքներով տուն կոչվող մի գեղատեսիլ ագարակում»։ Կանաչ տանիքներով տուն բառակապակցությունը ավելի հաստ տառերով է գրված, դե միտումնավոր, որ այդ անվանումը ցույց տա։ Այսինքն, ոչ թե նույնիսկ կանաչ տանիքներ կոչվել է այդ տունը, այդ տունը չի կոչվել կանաչ տանիքներ, կանաչ կտուրներ, չնայած այդպես էլ է կոչվել, ասենք վերնագիր այդպես է, N կանաչ կտուրներից, կամ մենագիրքն է այդպես կոչվել, չգիտեմ, այդ վեպը էլի, կանաչ տանիքներով տուն, այսինքն դա կոչվել է կանաչ տանիքներով տուն, կանաչ կտուրներով տուն, ոչ թե կանաչ տանիքներ կամ կանաչ կտուրներ։ Հետաքրքիր բացահայտում։